Ողջույն, ես Մանեն եմ, 10 տարեկան եմ, ապրում եմ Հրազդան քաղաքում, սովորում եմ 5-րդ դասարանում։ Այսօր շատ արևոտ օր է, օրը կիրակի։ Դասեր չունենալու պատճառով ես որոշեցի զբոսնել իմ սիրելի քաղաքում։ Լեռնաշղթաների գրկում կանգնած, բարձրահարկ շենքերի եւ գործարանների, փարթամ եղևնիների եւ գունավոր խնձորինների քաղաք։ Այսպես կարելի է բնութագրել Հրազդանը մի քանի բառով։ Հրազդանը, նախկինում Աղտայ գյուղը, գտնվում է մայրաքաղաքից 40 կիլոմետր հեռավորության վրա։ Աղտայի առաջին հատակագիծը մշակվել է Ալեքսանդր Թամանյանի կողմից 1927-28 թվականներին։ 1959 թվականին ներքին Աղտան քաղաքի կարգավիճակ ստացավ եւ վերանվանվեց Հրազդան համանուն գետի անունով, որի ափին էլ գտնվում է։ 1995 թվականից Հրազդանը հանդիսանում է Կոտայքի մարզկենտրոնը։ Քաղաքը 3 զանգվածներից է կազմված՝ հարավային, կենտրոնական, հյուսիսային։ Նախկին Աղտայի ամբողջ տարածքը այժմ քաղաքի հարավային թաղամասն է հանդիսանում։ Նախկին Աղտայի աղբյուրակ թաղամասում եղևնիների մեծ այգի կա, երբեմնի գործող կարուսելներով և բազմաթիվ նստարաններով։ Հարավային թաղամասում Սպանդարյան 2 հասցեում է գտնվում Հրազդանի պատկերասրահը։ Պատկերասրահը հանդիսանում է Հայաստանի ազգային պատկերասրահի մասնաճյուղը, որը հիմնադրվել է 1981 թվականին։ Պատկերասրահը արդեն 42 տարվա պատմություն ունի։ Պատկերասրահի բոլոր մասնաճյուղերից Հրազդանի մասնաճյուղը ամենահինն է։ Սպանդարյան 2 հասցեում է գտնվում նաև Հրազդանի երկրագիտական թանգարանը։ Այն հիմնադրվել է 1980 թվականին։ Թանգարանի ցուցանմուշների քանակը 2000-ից ավելի է։ Հարավային թաղամասում Սպանդարյան 12 հասցեում է գտնվում Հրազդանի դրամատիկական թատրոնը։ Այն հիմնադրվել է 1953 թվականին։ Վերջերս այստեղ կայացավ Լորեցի Սաքո ներկայացման պրեմիերը։ Թատրոնը մասնակցել է բազում փառատոնների և մրցանակների է արժանացել։ Թատրոնին կից գտնվում է զբոսայգին, արևային ժամացույցով և համաստեղությունների նշաններով։ Հարավային թաղամասում է գտնվում Մոնթե Մելքոնյանի անվան հրապարակը, Արամ Խաչատրյան 9 հասցեում։ Նույն հասցեում է գտնվում Արամ Խաչատրյանի անվան Հրազդանի թիվ 1 երաժշտական դպրոցը։ Սա Ջրարատի պատմության թանգարանն է։ Այն գտնվում է Ջրարատ թաղամասում։ Թանգարանը հիմնադրվել է 2005 թվականին։ Ցուցանմուշների թիվը մոտ 18000 է։ Միկրոշրջան թաղամասը աչքի է ընկնում իր գեղեցիկ շենքերով և շինություններով։ Այս թաղամասում է գտնվում Առնո Բաբաջանյանի անվան թիվ 2 երաժշտական դպրոցը։ Այս թաղամասում է գտնվում նաև Երվանդ Քոչարի անվան արվեստի դպրոցը։ Սա կենտրոն թաղամասն է։ Իր տարածքով փոքր, սակայն յուրովի գեղեցկությամբ աչքի ընկնող մի թաղամաս։ Շատրվաններով երբ քայլում ենք, առջևում երևում է մի շատ գեղեցիկ բազմահարկ շենք։ Սա Կոտայքի մարզի մարզպետարանի շենքն է։ Կենտրոն թաղամասում է գտնվում նաև Կոստան Զայրյանի անվան արվեստի դպրոցը։ Կենտրոն թաղամասում է գտնվում նաև Մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը։ Այսօր այստեղ ինչ-որ միջոցառում է անցկացվում։ Հիմա տեսնենք։
Բարև Աշուն, Բարև Կրկին, իմ գունազարդ տխուր ընկեր, Աշուն, տխուրաչի աղջիկ ես դու, վճի տանձրև նու արձունքն է քո, որ լուր սահում է սիրիկո, Աշուն, տխուրաչի աղջիկ ես դու, մայքը տված ամեն մարդ, Հարգարժան ուսուցիչներ, սիրելի մասնակիցներ, այսօր 30-ն է հոկտեմբերի, օրը սպասված, օրը գեղեցիկ, շատերի համար այսօր նոր բացահայտումների, նոր ձեռքբերումների օր է լինելու, քանզի այս բեմահարթակից ոսկե աշուն Կոտայքի մարզի առաջին աշնանային երաժշտական փառատոնը հայտարարվում է բացված. Մեր սքանչելի փառատոնի մասնակիցները եկել են մեզ ներկայացնել իրենց տաղանդը մեր մարզի տարբեր մշակութային օջախներից։ Փառատոնը նվիրված է նաև մեր սիրելի ուսուցիչներին, ովքեր քրտնաջան աշխատում են մեր երեխաների հետ, չխնայելով իրենց ողջ ջանքերը։ Ոսկե Աշուն 2016 թվականի փառատոնի կազմակերպիչներն են Հրազդանի համայնքապետարանը և Zodiac Pro ժամանակակից արվեստի ստուդիան։ Իսկ այժմ ներկայացնում ենք մեր այսօրվա փառատոնի պատվավոր հյուրերին՝ գեներալ լեյտենանտ Արսեն Ֆիդանյան, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Աշուխ Ռազմասասունցին, գնդապետ Լյովա Մնացականյան, երկրորդ երաժշտական դպրոցի տնորեն Աննա Սահակյան, կոնսերվատորիայի դասախոս Կարինե Բաղդասարյան, մինչ անցնել է երաժշտական համարներին, կուզենայի ներկայացնել մի մարդու, ով կլինի ձեզ հետ այս երկու ժամվա ընթացքում, Տաթևիկ Գալստյան, այսինքն ես։ Մեր փառատոնը հանդիսավոր կբացի Չարենցավանի ճանաչված երաժիշտ, մի քանի փողային գործիքների վարպետ, Zodiac Pro ստուդիայի տարիների հավատարիմ ընկեր Մանուկ Չուլյանը դիմավորենք։ Thank you.
Հայաստանին, իսկ այժմ շարունակում ենք։ Հաջորդ համարը ներկայացնում է մեր ամենափոքրիկ մասնակիցը՝ Zodiac Pro ժամանակակից ստուդիայի վոկալիստան Մայրամիկ Գյուլամիրյան։ Մայրամիկը ծնվել է 2010 թվականի մարտի 9-ին։ Այժմ հաճախում է Հրազդանի 14 միջնակարգ դպրոցի առաջին դասարան։ 2015 թվականից հաճախում է Zodiac Pro ժամանակակից արվեստի ստուդիայի վոկալի բաժին։ 2016 թվականից հաճախում է նույն ստուդիայում գործող Phoenix Parakhumb։ Սիրով, Մայրամիկ Գյուլամիրյան։ Հրավիրում ենք բեմ Մարի Դանս Շոուի Պարային խմբի փոքրիկներին, գեղարվեստական ղեկավար և պարոսույս Մարինե Թարխանյան։ Մարի Դանս Շոուն ստեղծվել է 2014 թվականի սեպտեմբերին, մասնակցել է բազմաթիվ համերգների, արժանացել է մրցանակների։ Դիմավորենք Մարի Դանս Շոու։ Que te quiero amar. Tú dices que yo soy loco, yo digo que tú eres loco.
soy tu anti-estrés. Nena, todo tu cuerpo quiero ponerte a vibrar. Vente ya para la disco, contigo quiero bailar. Porque es amor, porque es amor, porque es amor, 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 amor. Porque muy loco, muy loco, muy loco es nuestro amor. Porque es amor, porque es amor. Մարի դան շոու պարային խմբի մաստակիցներին, իսկ այժմ բեմ ենք հրավիրում Մարի դան շոու պարային խմբի պարուսույցի ղեկավար Մարինե Թարխանյանի, դիմավորենք։ Սիրելի Մարինե, մենք ցանկանում ենք շնորհակալություն հայտնել ձեզ, և ցանկանում ենք նոր բեմահարթակներ և բազմում հաջողություններ։ Խոսում ենք ստացել ձեզ պատվոգիրը։ Մեր հաջորդ մասնակցին կարելի է երկար ներկայացնել, բայց բավական է նշել նրա անուն ազգանունը։ Տաթևիկ Ենգիբարյան։ Տաթևիկ Ենգիբարյանը ծնվել է 2002 թվականի սեպտեմբերի 29-ին։ 2007 թվականին հաճախել է Zodiac Pro ժամանակակից ստուդիա։ Մենք գիտենք, որ նաև Տաթևիկը Հրազդանում ճանաչված երգչուհի է և դրանում մենք քիչ ուշ կհամոզվենք։ Իսկ այժմ լսենք Տաթևիկ Ենգիբարյանի դաշնամուրային կատարումը։ Thank you.
ծափարենք։ Մենք շարունակում ենք մեր փառատոնը եւ ներկայացնում ենք հաջորդ մեր մասնակիցներին։ Երազանի Արո Բաբաջանյանի անվան թիվ 2-րդ երաշտական դպրոցի դհոլի բուրմունք համույթ կկատարի Արմեն Արսենյանը։ Անհատ բարյացանել դհոլի վրա։ Համույթը 2016 թվականի մարզային փառատոնին մասնակցել է եւ արժանացել է Դափնեկրի կոչման։ Նաեւ 2016 թվականի հոկտեմբերի 8-ի մասնակցել է Երևանի Էրեբունի միջոցառմանը, արժանացել է Երևանի քաղաքապետարանի կողմից պատվոգրի։ Դիմավորենք բուրմու համույթ գեղարվեստական ղեկավար Ռուբիկ Խաչատրյան։ Հաջողություններ։ Իսկ այժմ մենք կհանձնենք ձեր շնորհակալագիրը։ Ծափարենք Ռուբիկ Խաչատրյանի։ Շարունակում ենք ոսկե աշուն
փառատոնը։ Այսօր մեր բեմի վրա նվագակցում է Zodiac Pro ժամանակակից ստուդիայի վոկալի գործիքային անսամբլը։ Ցանկանում եմ ներկայացնել մեր երաժիշտների սոլո գիտար Գևորգ Վարդանյան, բաս գիտար Բագրատ Հարությունյան, ստեղնաշարային գործիքներ Հերման Իսավերդյան, Արմո Խաչատրյան, հարվածային գործիքներ Արո Պապույան, շարնակում ենք, հաջորդ մեր մասնակիցը մի աղջիկ է, որը ծնվել է 2002 թվականի մարտի 3-ին։ Նա ընդամենը 1 տարի է այցելում Zodiac Pro ժամանակակից ստուդիա և այս կարճ ժամանակահատվածում հասցրել է մասնակցել շատ համերգների, հանդիսատեսի ներկայանալով որպես Suzy Bright։ Bright նշանակում է պայծառ, փայլուն, լուսավոր։ 6 տարեկան հասակից հաճախել է Երվանդ Քոչարի արվեստի դպրոցի ժողովրդական պարեր և սովորել է 7 տարի, ավարտել է կարմիր վկայականով, մասնակցել է բազում փառատոների և ստացել մեդալներ և պատվոգրեր։ Իսկ հիմա մեծ սիրով բեմը տրամադրենք Սյուզիին, որը կներկայանա ապավշի է լիստյա երգով։
է կներկայացնեն Հրազդանի Արնո Պապաջանյանի անվան թիվ 2-րդ երաժշտական դպրոցի Ավետիս մանկական երգչախումբը, որի խմբավարն է Մարիամ Թոմասյանը։ Երգչախումբը կազմվել է 2014 թվականի երաժշտական դպրոցի աշակերտներից, մասնակցել է Երգով Հայաստան մանկապատանեկան երգչախմբերի հանրապետական 6-րդ մրցույթին, 2015 թվականին մասնակցելով Հրազդան քաղաքի տարեվերջյան գալա համերգին արժանացել է քաղաքապետի հատուկ պատվոգրին, 2016 թվականին մասնակցել է Գյումրու վերածնում միջազգային 8-րդ մրցույթ փառատոնին, արժանացել է 5-րդ կարծի մրցանակին, այժմ բեմահարձակում է Ավետիս մանկական երգչախումբը։ Դիմավորենք։ Սոխակ նիրտահիլայլու վարդով մայվան
գլխին քողը հիրարել, ինչ արսիր դարել։ Սող սող ու միլուր ամրան ծողի հիպիս, ողջ մասո դահասնի հիլիլ, եկիլ հարսնահատիս, մատին ոսկի ուղարիլ, սարդին տողահարել, գլխին քողը հիրարիլ, ինչ արսիր դարել, մատին ոսկի ուղարիլ, սարդին տողահարել, գլխին քողը հիրարիլ, ինչ արսիր դարել։ Սող սող ու միլուր ամրան ծողի հիպիս, ողջ մասո դասնիր իլիլ, եկիլ հարսնահատիս, մատին ոսկի ուղարիլ, սատին տողահարել, գլխին քողը հիրարիլ, ինչ արսիր դարել, մատին ոսկի ուղարիլ, սատին տողահարել, գլխին քողը հիրարիլ, ինչ արսիր դարել։ Ոսկե աշուն 2016 Կոտայքի մարզի առաջին աշնանային երաժշտական փառատոնի կազմակերպիչներն են Հրազդանի համայնքապետարանը և Զոդիակ պրոժ ժամանակակից արվեստի ստուդիան։ Շարնակում ենք մեր փառատոնը և հաջորդ մեր խումբը Զոդիակ ստուդիայում գործում է արդեն 4 տարի։ Խումբն ունի տարբեր դասարաններում սովորող աշակերտներ։ Նրանք մասնակցել են տարբեր տեղերում կազմակերպված բազմաթիվ միջոցառումների, արժանանալով տարբեր պատվոգրերի։ Թատերական խումբ ելույթ են ունենում Հրազդանի քաղաքի Զոդիակ պրոժ ժամանակակից արվեստի ստուդիայի Թատերական բաժնի առաջին դասանի սաները Արսեն Սիմոնյան, Մերի Բաղդեյան, Էմին Սարգսյան, գեղարվեստական ղեկավար, Թատերական խմբի ուսուցչուհի Քրիստինե Արսենյան։ Զինվոր, հիմա իմ տակ կոպին խրամատից սառ գիշերն է, ու ալեկոց հոգուս ափին հարազատ տան քո հուշերն են, իմ անհանգիստ խռովունքին ծառայության քո հոգսերն են, ու քեզ ձոնած տողիս կրկին մորը ծրտի ակոսներն են, որքան էր որ դու հեռվում ես, ես թրչում եմ մտքով քեզ մոտ, ու հայրաբար համբուրում եմ ձեռքերը քո վառոդահոտ, քեզ հետ վազում նստում հոգնած
փայլեցնում եմ ինքնաձիգդ, նամակ գրում աղջկաց սիրած, քեզ հետ կարում եմ օձիգդ, զինվոր, քեզնով ցնծում եմ ես, դու ուժեղ ես արի կամքով, ու պարկն այս սուրբ վստահված քեզ, գիտցիր, պետք է կրես պատվով։ Համոզ Սահյան, իմ սուրբ հայրենիք, իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես ոչ լեզվիս վրա, իմ սրտի միջից թե սիրտը շճեղքես, դրոշիդ բոցը պիտի հուր հրա, չեմ ուզում գոռալ իմ սիրո մասին, սակայն իմացիր հայրենիք իմ մեծ, քեզ հայյուր տեղով խոցեց թշնամին, բայց հազար տեղով իմ սիրտը խոցվեց, ես ամբողջովին քոնն եմ հայրենիք, եւ մոմի նման ճամփեքիդ վրա քո փառքի համար թե մի օր վառվեմ, մոխրաբից անգամ ինձնից չի մնա։ Դու ծանոթ ես աշնակ գյուղին, ուր ծիրանն է հասնում ճյուղին, ուր կտրին չիրն է քաղցրանում, ուր հոտը սարն է բարձրանում, ուր փեշի տակ արագածի տան կտրին նստած հացի ձայն են տալիս իրար հերթո, ու գյուղամեջ գալիս խմբո, աղջիկները կարմիր հագած, տղաները փուշի կապած, երբ զուռնան իր ձայնը զլում, դափի բենից խոսքը խլում, աշնակ գյուղից հյուր է կանչում, թե հերիքն ձեք վարենք, եկեք սասնապարը պարենք, պարեց Սասուն ու ողջ աշխարը հիացավ, պարեց Սասուն ու ողջ աշխարը հասկացավ, որ պար չէ սա, այլ մի ազգի քաջ պատմություն, ուր պարտությունն ունի անգամ հպարտություն, եւ չի կարող հաղթել ոչինչ այս հին ժողովրդին, որ այս ջանքով ու այս կամքով պարել գիտի, հասկացան ու ասին իլուր ողջ աշխարին, հալալ է քեզ Սասուն, պարի, պարի, դու դեռ երազում ես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռ հանելու, պարի, գասպան դեռ քո ձեռքին է կարոտում, սասնահողը վար ու հերկի է կարոտում, պարի, միչև ողջ հայերին դու ամբարես, եւ այս պարը Մասիս լերան լանջին պարես։ Շնորհակալություն թատերական խմբին, իսկ այժմ բեմեն հրավիրում թատերական խմբի ուսուցչուհի գեղարվեստական ղեկավար Քրիստինե Արսենյանին։ Շնորհակալ ենք ձեզ ձեր աշխատանքի համար եւ ցանկանում ենք բազում ստեղծագործական նվաճումներ։ Շնորհակալություն, իսկ այժմ բեմենք հրավիրում Հրազդանի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի Փարվանա Պարային համույթին գեղարվեստական ղեկավար եւ պարուսույց Ալվարդ Պարյան, խումբը տարիների ընթացքում մասնակցել է բազմաթիվ միջոցառումների եւ ունեցել է բազմաթիվ ստեղծագործական հաջողություններ։ Եկեք ողջունենք նրանց։ Eu já lavei o meu carro, regulei o som, já tá tudo preparado, vem que o reggae é bom. Menina, fica à vontade, entre e faça a festa. Me liga mais tarde, vou adorar, vão nessa gata. Me liga mais tarde, tem balada, quero curtir com você na madrugada. Dançar, pular, até o sol raiar. Gata, me liga mais tarde, tem balada, quero curtir com você na madrugada. Dançar, pular, que hoje vai rolar o tchê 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 tchê. Se você me olhar, vou querer te pegar e depois
hoje vai rolar o tchê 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 tchê. Quero curtir com você na madrugada, dançar, pular, até o sol raiar. Gata me liga, mas tá de balada, tem Gustavo Lima, até de madrugada. Dançar, pular, que hoje vai rolar o tchê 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 tchê. Gustavo Lima e você tchê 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 tchê. Na madrugada dançar, rolar, até o sol raiar. Gata me liga, mas tá sem balada. Quero curtir com você na madrugada dançar, rolar. Que hoje vai rolar o tchê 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 tchê. Gustavo Lima e você tchê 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 tchê. Gustavo Lima. Շնորհակալություն շարունակում ենք, իսկ այժմ բեմ ենք հրավիրում Փարվանապարային համույթի ղեկավարին Ալվարդ Պալյանին. Շնորհակալություն ենք հայտնում ձեզ ձեր քրտնաջան աշխատանքի համար. Մենք գիտենք, որ ձեր երեխաները ձեզ շատ են սիրում և ցանկանում ենք նորանոր հաջողություններ։ Մեր հաջորդ մասնակիցն է Լիլիթ Պողոսյանը։ Լիլիթ Պողոսյանը ծնվել է 2002 թվականի մարտի 28-ին, 2007 թվականին հաճախել է Դաշնավուրի բաժին, որտեղ նրան ուսուցանել է Սվետլանա Արմենակյանը, այժմ սովորում է Չայկովսկու անվան ուսումնարանի Դաշնամուրի բաժնի երկրորդ կուրսում, ունի բազմաթիվ պատվոգրեր տրված քաղաքապետի կողմից։ Եկեք դիմավորենք Լիլիթ Պողոսյան։ Thank you.
Առաջին բեմ ենք հրավիրում հաջորդ մեր մասնակցին Դավիթ Բեգյանին։ Դավիթ Բեգյանը ծնվել է 1996 թվականի մայիսի 29-ին։ 6 տարեկանում ընդունվել է Երևան Քոչարի անվան արվեստի դպրոցի դուդուկի բաժին, Մինասյան Սուրենի դասյան։ 5 տարի սովորելուց հետո ընդունվել է Երևանի Արնո Բաբաջանյանի անվան երաժշտական կավարժական քոլեջի ժողովրդական բաժին։ 3 տարի սովորելուց հետո մեկնել է բանակ, վերադարձել և շարունակել է ուսումը։ Մասնակցել է Կոտակի մարզի երաժշտական գեղարվեստի և արվեստի դպրոցների մի շարք մրցույթ փառատոների, գրավելով պատվարժան 3-րդ տեղը։ Եկեք բարձրաստիճաններով դիմավորենք Դավիթ Բեգյան։ Հավիրում Դավիթի ուսուցչին Սուրեն Մինասյանին։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ և ցանկանում ենք բազում ստեղծագործական նվաճումներ։ Սուրեն Մինասյան։ Իսկ այժմ բեմ ենք հրավիրում դասական ժողովրդական պարային բաժնի սաներին, գեղարվեստական ղեկավար Հերմինե Պետրոսյան։ Խումբը նախկինում գործել և հանդիսացել է Կոստանս Դարյանի անվան դպրոցի պարային բաժին։ Արվեստի դպրոցում գործելի տարիներին խումբը մասնակցել է բազմաթիվ միջոցառումների և գալա համերգների, որոնց արդյունքում արժանացել է Հրազդանի քաղաքապետարանի կողմից պատվոգրերի և շնորակալագրերի, ներկայումս գործում և հանդիսանում է զոդյակ պրոժամանակակից ստուդյայի դասական ժողորդական պարերի բաժին։ Ծափարություներով ողջունենք։ Հել է չավոր, հել է դրոմ, տեկն է Oh,
como en silo y golo, ay, o chavo, son laguno, ay, la, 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 la. Կատարումների այս բեմից ձեզ ողջունել։ Եկեք դիմավորենք Հրազդանի ճանաչված և սիրված երգիչ Աշոտ Հարությունյան, դիմավորենք։ Ողջում եմ ձեզ, հարգելի հրազդանցիներ, որի մեջ եսել եմ, սիրված երգնում եմ ձեզ, անկեղծ ուզում եկել ձեզ համար, այս մեծ ուրախությունը կիսել ձեր հետ։ Այ աչքեր, սիրուն աչքեր, սևակացած պատանդարեր, Սևիշտը ձեզ մաշել տանջան, ձեզի չպիտ արել տարել, լույսը լճակ աչկեր տորտում, ես երդ արսակ այսպես խունդում։ Հայի աչքեր, Հայի աչքեր, Հայի աչքեր, սիրու աչքեր,
ի աչքե այի աչքե այի աչքե սիրո աչքե Աչքերդ, աչքերդ ածոտ, դուք միշտ խոնած, դուք միշտ ընչած, դա ջող մարդու համալացոտ, դրի միայն միոլ պայցակ, լույսնը ճակ, աչքերդ որդում, Dersak, espes, dondu Hayi, açkes Hayi, açkes Hayi, açkes Silu, açkes Hayi açke Hayi açke Hayi açke Sidu açke Hayi açke Ջերուսի Էլ չի մտնի երկին կլծած Բացվել է դու աչելուսի Շոքով լծած երկիրը մեզ Լույսը լճակ աչքեր դորդում Si versa a espes con du Hayi açke Hayi açke Hayi açke Silun açke Hayi açke Hayi açke Hayi açke Sidu açke Շնորհակալություն, շնորհակալություն։ Իսկ այժմ բեմենք հրավիրում Զոդիակ ռոժամանակակից ստուդիայի Ֆենիքս Պարային համույթին։ Ֆենիքս Պարախումբը ստեղծվել է այս ամառ հունիսի 1-ին երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Այս կարճ ժամանակահատվածում Ֆենիքս Պարախումբը ներկայացավ բազում միջոցառումների եւ փառատոների ստանալով մրցանակներ եւ պատվոգրեր եկեք ջերմ ծափողջուներով դիմավորենք Ֆենիքս Պարային համույթին Thank you.
Մենիքս Բարային Համույթի Գեղարվեստական Ղեկավար և Պարուսույթ Ռուզաննա Աթանեսյանին։ Սիրելի Ռուզաննա, շնորհակալություն ենք հայտնում ձեզ այսպիսի բարդ և մեծ աշխատանք կատարելու համար։ Ցանկանում ենք ավելի մեծ բեմեր և հաջողություններ։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն ծնողներին, ովքեր իրենց երեխաների դաստիարակությունը ֆիզիկական և մշակութային վստահել են ինձ։ Ես ուզում եմ շնորհավորել այն երեխաներին, այս փոքրիկներին, որոնք այսօր առաջին անգամ բարձրացան դեմ։ Շնորհավորում եմ ձեզ Ֆենիքս բարեխմբում ընդգրկվելու համար։ Եվ իհարկե ուզում եմ իմ երախտիքի խոսքը հայտնել ընկեր Գերային, որ այս հիանալի փառատոնը կազմակերպել է մեր բոլորի համար, որպեսզի Ռազդանի մշակույթով զբաղվող յուրաքանչյուր անձ ճանաչի մեկը մյուսին։ Շնորհակալություն ձեզ։ Այժմ եկեք դիմավորենք մեր հաջորդ մասնակցին՝ Գևորգ Խուբլարյան։ Գևորգ Խուբլարյանը ծնվել է 1999 թվականին նոյեմբերի 28-ին։ 11 տարեկանում ընդունվել է Հրյազդանի Արնո Բաբաջանյանի անվան երաժշտական դպրոցի վոկալի բաժին, Հակոբյան Անիի դասան։ 5 տարի սովորելով մասնակցել է բազմաթիվ փառատոնների և ստացել բազմաթիվ Bye.
Գևորգ Ղուկլարյան, ծափարենք! Իսկ այժմ բեմ հրավիրենք Գևորգի ուսուցչուհուն Անի Հակոբյանին։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ այսպիսի տաղանդներ հայտնաբերելու գործում։ Շարունակեք, մեծ հաջողություններ ենք ցանկանում։ Շարունակում ենք մեր փառատոնը, իսկ այժմ մեզ հյուրերի ցանկից ուզում են ողջունեն Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Աշուխ Ռազմասասունցին։ Սիրելի հարազդանցիներ, ես սիրով եմ եկել ձեզ հյուր և չեմ փոշմանել։ Ես ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել այսօրվա այս գեղեցիկ փառատոնի կազմակերպիչներին, անձամբ Հերման Իսավերդյանին, դե իրեն անձի շուրջն էլ ես ունեմ հայտարարություն, երևի երկից հետո պարգևատրել եմ իրեն։ Երկեմ, թե հիմի անձնեմ, նոր երկեմ։ Երկեմ, գնացին։ Երկու երկու նվիր եմ իմ ստեղծագործությունը ուզեմ։ Մենք ունենք պայքար ու հարց դարավոր, ունենք ասելիք ծավինավոր, մենք պետք արդենք ուղին մեր բախտի, ու դուրը բացենք հավերջ դարախտի։ Մենք պետք արդենք ուղին մեր բախտի, ու դուրը բացենք հավերջ դարախտի։ Կաչկամավորներ, հայոց արծիվներ, անխոսելի են դե կրսկերը ձեր, հայոց աշխարի դեզ ձայն են ծարի, որ չարասկերը ծանգի են գալիս, Արցախ աշխարի մեզ ձայն են ծարի, որ չարասկերի կնգի են գալիս։ Արցախից միջև դաշտը իմ շիրակ, ձյունիքի շամպան, բացենք դեպը ժավակ, հաստատում եք բան, բայ են չարասկին, որ ունեք ասկատ ձեր ուժին մածքին, հաստատում եք բան, բայ են չարասկին, որ ունեք ասկատ ձեր ուժին մածքին։ Հաչկամավորներ, հայոց արծիվներ, անխոսելի են դե կորսկերը ձեր, հայոց աշխարի ձեր ձայն են տարի, որ չարազգերը ծանգի են գալի, Արցախ աշխարի մեզ ձայն են տարի, որ չարազգերի ծանգի է գալի, հայոց երկիրը հողը հայրենին, դունակաշ դավթի ու ջոջ մերի, նպատակը նրան Աշուխ Ռազմարին, հոգիս ես մատաղ շտողն եք թերի, նպատակը նրան Աշուխ Ռազմարին, հոգիս ես մատաղ շտողն եք թերի։ Հաշկամավորներ, հայոց արծիվներ, անխոսելի են դե կրսկերը ձեր, հայոց աշխարի ձեզ ձայն են տարի, որ չարազգերը ծանգի են գալի, Արցախ աշխարի մեզ ձայն են տալի, որ չարասերի ծանգի է գալի։ Կաչկամավորներ, հայոց արծիվներ, անխոսելի են դե կրսկերը ձեր, հայոց աշխարի դե ձայն են
տալիս, որ չարանց գերել, զանգի են գալիս, արդախ աշխարիս, մեզ այն են տալիս, որ չարանց էրին, զանգի են գալիս. Մշակույթի վաստակավոր գործիչ Աշոտ Ռազմասասունցին ծափարենք երաժշտական փառատոնի առաջին մասը մոտեցավ իր ավարտին։ Ոսկե աշուն 2016 թվականի փառատոնի երկրորդ մասը հայտարարում ենք բացված։ Որ փառատոնի գլխավոր կազմակերպիչներն են Ռազդանի համայնքապետարանը եւ Zodiac Pro ժամանակակից արվեստի ստուդիան։ Դիմավորենք գեղարվեստական ղեկավար Պարուսուց Մարինե Թարխանյան։ Sun.
all again. When the sun goes up, move a little closer, tell me what you like, and come and give it to me, cause it feels so right. I gotta do it all again. Դան շոու սաներին, իսկ այժմ շարնակում ենք մեզ համար երիտ կունենա Էրիկ Մկրչյան, նա մեզ համար կնվագի դուդուկ, դիմավորենք Էրիկ Մկրչյան։ Արվեստի տարբեր խմբակներ, թատերականի, բարի և վոկալի։ Աշակերտները մասնակցել են բազմաթիվ ներդպրոցական և արտադպրոցական միջոցառումների և ունեցել են բազում հաջողություններ։ Ներկայումս հանդես են գալիս գեղեցիկ բեմականացմամբ, որի գեղարվեստական ղեկավարն է նույն դպրոցի ուսուցչուհի, միաժամանակ Զոգձյակ պրո ժամանակակից արվեստի ստուդիայի թատերականի խմբի ղեկավար Քրիստինե Արսենյան, դիմավորենք։ Այսօր եմ եկել, ես կարող մամ կարտեզ եմ եկել, ես ինչքան շատ երեխաներ կար, չէ, ես ոնց որ դպրոց եմ եկել, հա, էլի, հա, հիշեցի, այսօր աշնանեն փառատոն են ներում։ Վայ, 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 կարող ես փառատոնի ենաներս կատմիներ են հրավիրել։ Պահո, դա որ եկավ, սերս կգա, ավելի լավ է, որ անցքով եկրեմ, նույն անցքով էլ փախչեմ գնամ։ Պի, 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 երջմորանամ, երեխաներ ձեզ մաղթեք, որ պատվոգրերով տում վերադառնար։ Բի, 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 Miau, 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 miau
բռնե։ Իս մեղադրելու փոխարեն դու բռնի։ Դե մլավոտելու ինձ այնպես շղել այդ փապկանը հասցրեցի բռնել։ Լավ, լավ, արքանալու փոխարեն արի տեսնենք, թե ինչու արստեղ այսքան մարդ հավաքվել։ Որ ասում եմ ծերացել ես, հիշողությունն էլ փորձրել ես։ Այսօր հոկտեմբերի 30-ն է, աշնանային երաշտական փառատոնն է։ Ահա, հիշեցի, շատ ավելի լավ շենքով, այստեղ շատ երեխաներ կան, արի տեսնեք, թե ինչ համեղ պատարներ կան նրանց պայուսակներում, ուտեք։ Համեղ պատար, համեղ պատար, չէ, Ջեկո, դու չես փոխվի։ Օհո։ Լավ, լավ, Ջեկո, մի նեղացի, ավելի լավ է վազեն կարվի ետևից։ Լավ, արի վազեն։ Դե հիմա աստը, բջայնով լավ չհասկացա, ձայնը պտտվում է, մաքրավանի սարի ձայն կոտ, կոտ գնավ չի գնում, ինչու ինձ քար տվեց ինձ, և անտարեց իչ հետրիր այստը։ Ասեմ իմանից, ուրեմն, օրեր առաջ, համակարճի արջեր նստած, ուսումնասիրում էի մեր անտարի պատմություն։ Մենք էլ ինչ տեսնենք, որ մեր անտարին իր, Հրազդան քաղաքի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում այսօր ոսկե աշուն աշնանային փառատոնն է լինելու։ Չլինի՞ ընտանգավոր շնորհալի երեխաներ մասնակցելու։ Այ ապրես, շատ ճիշտ ես, դրա համար էլ ասացի կանք զվարճանա։ Իսկ ես ավելի լավ առաջարկ ունեմ, քանի որ բոլորը զբաղված են փառատոնով, ավելի լավ է մեկ խանդից մեկ երկու հատ գողանք ու փախչենք կանդը։ Օ՜, շատ խորամանկն ես, հա, շատ լավ միտք է, բա ո՞մ ենք սպասում, արի շտապ ենք։ Շտապ ենք, շտապ ենք։ Հորի շնորակալություն եմ ծանտանում հայտնել Հրազդանի համայնքապետարանին և այս փառատոնի գլխավոր և պատասխանատու կազմակերպիչ պարոն Իսահակյանին, հնչում եմ բոլոր ծափահարություններով։ Շնորակալություն, արդյունքի դոկտելով Տաթև ջան, ծանտանում եմ մեր, քանի որ լսեցի, որ միջոցառումը նվիրված է ուսուցիչների տոնին, բոլոր ուսուցիչներին մաղթում եմ քաջ առողջություն, մեծ կամ և մեծ ջանքեր, որպեսզի վիճակի լինեք հետագայում էլ ևս տաղանդավոր և շնորհալի սաներ ունենաք, երկերտեք նրանց պայքար ու լուսավոր ուտին։ Հատ շնորհակալություն։ Ձեր համբերությունը չեմ ունում չարաշալ ես, սակայն հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել Թյունիքի միջնակայքի դպրոցի այս երեխաների ծնողներին, որոնք իրենց բարի կամքով, իրենց ցանկությունն հայտնել, որպեսզի այս երեխաները այս գեղեցիկ փառատոնին իրենց մասնակցությունը հանդես բերեն։ Շնորհակալություն բոլորին։ Բոլորս քաջալերյակ ենք, որ Զոդյակ ժամանակակից ստուդիան նկարահանել է Հրազդան քաղաքում առաջին գեղարվեստական ֆիլմը և այն ֆենագրված է Շնոր, որը դարձավ շարունակելի Շնոր 2. Այսօր մենք հնարավորություն ունենք դիտելու ֆիլմի հատվածները և լսել Տաթևիկ Եղիբարյանի կատարումը։ Դիմավորենք Տաթևիկ Եղիբարյան։
Հայաստանի Արնո Բաբաջանյանի անվան թիվ երկրորդ երաժշտական դպրոցի Դոհոլի Բուրմունք համույթ սաներին գեղարվեստական ղեկավար Ռուբիկ Խաչատրյան։ Եվ շարունակենք մեր փառատոնը։ Հաջորդ մեր մասնակիցն է Հրազդանի Արնո Բաբաջանյանի անվան թիվ երկրորդ երաժշտական դպրոցի վոկալ բաժնի կվիտենտը, ուսուցիչ Արշալուս Մեջրումյան։ Դիմավորենք։ Մանուշակը հույն է, մանուշակը որ ծաղ Ես ալու
երեխաներ ունենալու համար եւ ցանկանում ենք նորանոր բեմեր։ Մեր հաջորդ մասնակիցն է 8-րդ դպրոցի Սան Աննա Պետրոսյան։ Աննա Պետրոսյանը ծնվել է 2004 թվականի դեկտեմբերի 2-ին։ 2015 թվականին ընդունվել է Զոդիակ Պրո ժամանակակից արվեստի ստուդիայի վոկալի բաժին։ Մասնակցել է բազմաթիվ համերգների եւ ստացել շատ մրցանակներ։ Դիմավորենք Աննա Պետրոսյան։ Yeah.
կատարման համար, իսկ այժմ բեմահարթակում են ժողովրդական դասական պարախումբը, դիմավորենք։ Շնորհակալություն, իսկ այժմ դիմավորում ենք հաջորդ մեր մասնակցին, Կոտայքի մարզի թիվ 14-րդ հիմնական դպրոցի աշակերտ Էդգար Միքայելյանին։ Նա մեզ համար կասմունքի իր մայրիկի հեղինակային մշակումներից։ Դիմավորենք Էդգար Միքայելյան։ Ոցագալ արշաժումներով ինչքան է, որ լավ պարես,
ու մարմինը դամենողակ ադամանդով զարդարես, թե կուշտեն մագ բեհես ակնես, սև լպրծուն մարմնիտ, մեկ է, օցը, օցը մնում, ով թշնամիս, չխավվես, իմ այազգը հարգանք ունի, պատիվ ունի աշխարում, վերք է թողել, ելք է թողել, հետք է թողել աշխարում, քաղաքակիրտ աշխարի հետ միշտ դույով է նա խոսում, իսկ դու դեմոն սև սատանա, մավան հետ ես քսքսում։ Նելի կատարման համար ծափարենք հաջորդ մեր մասնակիցն է Մանե Ավետիսյանը։ Արդեն 2 տարի է Մանեն հաճախում է Zodiac Pro ժամանակակից արվեստի ստուդիայի վոկալի բաժին։ 2016 թվականին ընդունվել է Գրազդանի թիվ 5-րդ դպրոց առաջին դասան։ Դիմավորենք Մանե Ավետիսյան։ Ուզում ես իմանալ հրաշքներ կան, դու պիտի հեքիաթին խոսես, թե ուզում ես լինի կյանքդ բար ու լավը, դու պիտի արթնանաս ու ռոտաս, քո ժպիտ կգնաս անցորդի ու վաղը, ողջ քաղաքը քեզ հետ կժպտա, թե երեք թե այսօր թող լինի ուրախ մի օր, այ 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 այ, դու ժպտա այսօր թե ժպտա կատարման համար։ Իսկ այժմ բեմահարթակ ենք հրավիրում Փարվանա Պարային համույթին։ Փարվանա Պարային համույթը մասնակցել է բազմաթիվ փառատոնների, մարզպետի եւ քաղաքապետի կողմից ստացել պատվոգրեր եւ այս տարի լրանում է Փարվանա Պարային համույթի 10-րդ տարին։ Դիմավորենք։ Ուրախ
destin s'est brouillé au café de Flore. La faune et la flore, on allume le monde dans une fumée blonde. Maintenant que deviennent les valses deviennent. Dis-moi qu'est-ce que t'as fait pendant ces années. Si les mots sont les mêmes, dis-moi si tu m'aimes. Maintenant que deviennent les valses deviennent. Et les volets qui grincent d'un château de province. Aujourd'hui quand tu danses, dans la Rome antique, errent les romantiques, les amours infidèles s'écrivent sur logiciel du fond de la nuit. Remonte l'ennui et nos chagrins de môme. Page du grand monde. Maintenant que deviennent les valses deviennent. Dis-moi qu'est-ce que t'as fait pendant ces années. Si les mots sont les mêmes, dis-moi si tu m'aimes. Maintenant que deviennent les valses deviennent. Et les pendant ces années, si les mots sont les mêmes, dis-moi si tu m'aimes, si tu m'aimes. Maintenant que deviennent les valses deviennent et les volets qui grincent d'un château de province. Aujourd'hui quand tu danses, dis à quoi tu penses, à quoi tu penses. Շնորհակալություն ենք հայտնում Փարվանապարային համույթին, Գեղարվեստական ղեկավարդ Ալվարդ Պալյանին։ Դիմավորենք Երևանի կոնսերվատորիայի օպերայի բաժնի դեկան Կարինե Բաղդասարյան։ Thank you.
Բաղդասարյան, Տափարեն։ Մեր հաջորդ մասնակիցն է կրկին Սուզի Բրայթը։ Նա ունի նոր երգի պրեմիերա և պատրաստ է ձեզ ներկայացնել իր նոր աշխատանքը։ Աշնանային անձրև, խոսքերի հեղինակ Սուզի Բրայթ, երաժշտության հեղինակ Հերման Իսավերդյան։ Thank you.
Սոֆիա Զարյան, տարիներ շարունակ սովորում է Զոդիակ Ռոժամանակակից արվեստի ստուդիայի վոկալի բաժնում, մասնակցել է բազում միջոցառումների և Արևիկը բոլորին զարմացնում է համեստությամբ։ Դիմավորենք։ Աշնանային երաշտական փառատոնը մոտեցավ իր դրամաբանական ավարտին։ Շնորհակալություն ենք հայտնում բոլոր մասնակիցներին, հյուրերին, կազմակերպիչներին և հուսանք, որ Ոսկե աշուն երաշտական փառատոնը կդառնա ամենամյա ավանդույթ և այս շարքերը կհամալրվեն նորանոր և շնորհալի սերնդով։ Եվ այսպես Ոսկե աշուն 2016
Կոտայքի մարզի առաջին երաշտական փառատոնը համարում ենք Փակված։